Մարդկանց ականջների համար սովորական է դարձել, չգիտեմ ինչու, թե երբ որ ասում են ինչ էր ասում պարոնը, բառացի ուզում եմ մեջ բերել, էլի, իմ ցուցումով է ցեղասպանության թանգարանի տնօրենը ազատման թիմում գրել։ Կամ վերադասի ցուցումով ազատման թիմում է գրել։ Աշխատանքային պայմանագրի մեջ գրած է, որ հենց ցուցում տվեցին, պետք է թիմում գրես։ Հարգելի թանգարանի տնօրեն, լավ, ասենք այս կինը չի ուզեցել գլուխ դնել վիճել ու այդպես բոլորը եւ ցուցումներով թիմում են գրում։ Հարգելի աշխատողներ, պետական, համայնքային, ինչ է, համակարգերի աշխատողներ, մանկապարտեզից սկսած, վերջացրած բաներով, չգիտեմ, գերատեսչություններ, նախարարություններ, պոակներ եւ այլն եւ այլն։ Վերադասի ցուցումով դիմում գրել ինչ է նշանակում։ Պարոն Փաշինյան, բա որ այս կինը չգրեր այդ դիմումը։ Ինչ էր լինելու։ Ինչի հիման վրա է գործից հանելու այս կնոջը։ Հասարակ հարց է, չէ՞։ Հասարակ հարց է։ Եկուց մյուս օր մեկ ուրիշ տեղում նման մի դիմադրություն լինելու է։ Հրամայական կերպ թե բանով ինչ է վարժանաչափով կանգնելու եք մարդ էի խրգելու տրան առաջը կանգներ տեսներ 2 րոպե ուշացավ գործից մարտես Երևանում ինչպես գիտեք խցանումներ են, հա բռնեին նկատողություն, երկրորդ նկատողություն, կրավոր տո չգիտեմ ինչ, հա սեպագիր նկատողություն եւ հետո նոր աշխատանքից ազատում էիք ձևակերպելու, հա ամոթ չէ ցուցումը ո՞րն է։ Ցուցումը ո՞րն է կամ ինչ խնդրեմ կա, եթե նկատում եք, որ չգիտեմ, էթիկական, ըստ էթիկայի բան չկա, էլի մարդը բան է Արցախի հիմնախնդրի մասին գիրք է նվիրել, լավ, ցույց է տվել մի քանի գերեզման եւ Խաչքարեր, Սումգայիթի զոհերի, եղել է չէ դանդերը։ Լավ, ինչ որ մեկը կարող է զրուցել թանգարանի աշխատակազմի հետ, հասկանալ, դա նորմալ է, նորմալ չէ, ինձ թվում է նորմալ է, ասենք, չեմ ուզում ես հանգարց կասկած հարուցվի, թե ես էլ եմ դա աննորմալ համարում, նորմալ է։ Հա քննարկվել անցներ քննար կամ վարչապետը ինչ կապ ունի ցեղասպանության թանգարան տնօրեն հեռացնելու հետ։ Ցեղասպանության թանգարանը խորհուրդ ունի, կարծեմ 15 հոկանոց խորհուրդ ունի։ Խորհուրդն է տնօրեն ընտրում, մրցույթ նշանակում եւ այլն եւ այլն։ Եթե չգիտեմ, մշակույթի նախարարության, կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարության համակարգում է գործում ցեղասպանության թանգարանը, երևի թե նախարարի հետ պետք է զրուցվեր, հա, կամ փոխնախարարի հետ, կամ փոխնախարարը պետք է զրուցեր։ Այս ինչ գրաքննություն է вообще, կներեք, հա, այստեղ вообще-ն է ասում, որտեվ գրաքննությունը ռուսական product է, ցարի ժամանակներից եկածելի։ Սիրելի ժողովուրդ, խնդրում եմ լայքել եւ բաժանորդագրվել ալիքը։ Դրանով դուք կնպաստեք, որ հաղորդումներն ավելի շատ մարդ տեսնի։